Հայոց ցեղասպանության 100-ամյա տարելիցին նվիրված հերթական միջոցառումն է։ Հայաստանի 11 ազգային փոքրամասնություններով բնակեցված համայնքները համերգային ծրագրերով ներկայացրին իրենց կոչը ՄԱԿ-ի անդամ բոլոր երկրներին՝ ճանաչել և դատապարտել հայոց ցեղասպանությունը։ Հայաստանի ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչները այսպես իրենց վերաբերմունքն են արտահայտում հայոց ցեղասպանության հետ կապված և պատմական զուգահեռներ անցկացնում դրանց հաջորդող ցեղասպանությունների և ներկայումս Եզդի ժողովրդի նկատմամբ իրականացնող ցեղասպանության միջև։ Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմի ազգային փոքրամասնությունների հարցերով մասնագետ Նարինե Գուլյանը իր խոսքում նշեց, որ երեկոյի գաղափարը ուղերձն է ՄԱԿ-ի անդամ պետություններին ճանաչելու և դատապարտելու հայոց ցեղասպանությունը, որպեսզի այլևս աշխարհում չկրկնվեն նման ոճագործություններ։ Ամենակարևորը այն է, որ ճիշտ է, միջոցառումներ շատ են անցկացվել այս տարվա մեջ, քանի որ հայոց ցեղասպանության 100-ամյակին էր նվիրված, բայց այս միջոցառումը տարբերվում է նրանով, որ մասնակցում են Հայաստանում բնակվող բոլոր ազգային փոքրամասնությունները, որոնք 11 համայնքներ ունենք ազգային փոքրամասնությունները, և այդ բոլոր համայնքները իրենց մասնակցությունն են ցուցաբերել և իրենց վերաբերմունքն են ցուցաբերել հայոց ցեղասպանությանը նախ և առաջ, պահանջելով ճանաչում, դատապարտել և ճանաչել հայոց ցեղասպանությունը, ամբողջ աշխարհին են դիմում, և երկրորդը ընդհանրապես բոլոր ցեղասպանական գործողություններին, պատերազմներին և տերորին ոչ ասելու նպատակով։ Համերգի ընթացքում իրենց ազգային երգն ու պարը ներկայացրեցին ուկրաինացի, բելառուս, ասորի, եզդի, քուրդ, վրացի, հույն, հրեա և ռուս երիտասարդները։ Նրանք մի հարցում համակարծիք են. միայն ճանաչումն ու դատապարտումը կկանխի նոր ցեղասպանությունները։ Միջոցառումը թեման դա նվիրված է մեր հայոց ցեղասպանի 100-ամյակի կապակցությամբ։ Այսօր դեռ մենք միշտ պահանջ կոտենք Թուրքիայի կառավարությանը եւ միան ոչ թե եզդիները, այսօրվա դրությամբ օնակ Իրաքում Շանգալում, որտեղ մեր եզդիներն ապրում մոտավորապես 700 000 ազգաբնակչություն, եւ դու ինդրդ արդեն կուրսի մեջ եք, անցյալ տարվանից առ այսօր սկսում են կոտորած։ Վերջում վաստակավոր արտիստ եւ բեմադրության ռեժիսոր Ռազմիկ Խոսրոևը ընթերցեց Հայաստանի ազգային փոքրամասնությունների ուղերձը ՄԱԿ-ի անդամ պետություններին, որտեղ, ինչպես արդեն նշվեց, գլխավոր կոչը ճանաչումն է։ Վաչե Մատինյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։